Բարև ձեզ։ Կխնդրեմ ներկայացնեք այս հողատարածքը, երբ եք դուք վարձակալել եւ ինչու է այսօրվա 21 թվականին ես վճարումներն արել եմ, կարտեզագրված ամեն ինչի մոտ է։ Համայնքապետարանը ինձ ասում է, որ օրինական թղթերը անօրինական են։ Երբ ասեց այդ մասին, երբ ձեզ տեղեկացրեց։ Ու ես մին 3 ամիս առաջ։ Մայիս ամս։ Այլ այդ ընթացքում։ Որ անօրինական են տարածները, ես էլ վճարում եմ կատարել, իմ կանին տարածները պետք է ավելի կոնկրետ իմ տարածներն են ձեզ հետ ակրկ։ Ինչքան է կազմում այդ ձեր տարածքը, որը վարձակալ։ 210 հեկտար արոտավայր ունեք, որը վարձակալել եք։ Քանի տարի է վարձակալում եք։ 3 տարին ես գալի լրանումա, որ ես վարձակալել եմ, բայց դեռ վաղուց ենք։ Վաղուց, այսինքն սա նոր պայմանագրի մասին է, որը 3 տարի է։ Վճարել են, ինձ էլ ասում են անօրինական։ Իսկ ըստ ձեզ ո՞րն է պատճառը, որ նման հայտարարություններ է անում համայնքապետարան։ Պատասխանում եմ, որովհետև չգիտեմ իշխանությունը, որ իմը կարա անօրինական լինի։ Իսկ դուք կարծիք ունեք, որ այստեղի ճանապարհները դեպի այսպես կարող են Վարդենիցից մինչև այս Վարդանյանց լեռնանցքով գնալ դեպի Նախիջևան, հնարավոր է նման բան։ Իմ կարծիքով չի, հնարավոր չի կարա այդպես բանը լինի։ Բա ինչու են ուզում ձեզ այնտեղ վերցնել արտավայրը։ Այդ հարցն էլ շատ հետաքրքիր, որովհետև ես էլ չգիտեմ ինչի համար անօրինական, որովհետև ես յուղի համայնքի մարդ եմ ու ոչ մի քիչ այսքան ժամանակ չեմ ներածել։ Ոչ ասել եմ մտե, ոչ ասել եմ մի մտե, բայց ներկապային մարդիկ ինձ ասում են, որ անօրինական է։ Ինձ ընդհանրել են, որ ես մոծում եմ արել այդ հարցը վերանայվի այսքան։ Շատ լավ, շնորհակալ։